ծրագիրը ունի ընդհանուր նպատակ և ունի ուրեմն առանձնահատուկ նպատակներ։ Ծրագրի հիմնական նպատակն է ուժեղացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և ԿԿ-ների կոալիցիաների ցանցերի կարողությունները, ազդեցությունը ընդհանրապես ծրագրի թիրախային ոլորտներում, հանրային քաղաքականության մշակման ուրեմն գործընթացներում և առանձնահատուկ 4 նպատակներ ունենք ԿԿ-ների և ԿԿ կոալիցիաների ցանցերի կարողությունների ուժեղացումը, զարգացումը, երկրորդը ԿԿ-ների և կոալիցիաների ցանցերի մասնակցությունը հանրային քաղաքականությունների ձևավորման և իրականացման գործընթացներին, և երրորդ խնդիրը ԿԿ-ների և ԿԿ-ների կոալիցիաների մասնակցությունը հանրային վերահսկողությանը։ Բնականաբար նաև կարևոր խնդիր է հանդիսանում մեր համար հենց ոլորտային խնդիրների հատկորոշումը և քաղաքականությունների մշակումը։ Եվ մեկ կարևոր առանձնահատուկ խնդիրը կապված է կենտրոնական պետական մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների հետ քաղաքականությունների մշակման գործընթացում կառուցողական և ռազմավարական ուրեմն փոխգործակցությանը։ Այսինքն մենք օգնելու ենք կոալիցիաներին, որոնք կան ու որոնք ցանկանան համագործակցեն ծրագրի հետ, որպեսզի իրենց ուժեղացնենք այն ոլորտներում, որտեղ կհատկորոշեն, որ կարիք կա կոալիցիաների ստեղծման, մենք օգնենք նաև կոալիցիաների ստեղծմանը և զարգացմանը, կօգնենք հանրային վերահսկողության իրենց կարողությունների զարգացմանը և նաև դիալոգի երկխոսության ուրեմն կայացմանը։ Շատ կարևոր է նաև մեր ծրագրում, որպեսզի մենք օգնենք փաստերի հիման վրա քաղաքականությունների մշակմանը, այնինչ մեր վերջի բոլոր ֆոկուս խմբերի նախնական արդյունքները ցույց է տալիս, որ ամենա ցավոտ տեղը, ամենախոցելի տեղը ԿԿ-ների համար հենց փաստերի հիման վրա հիմնված քաղաքականությունների մշակումն է, մեր լեզվով պարզ ասած փորձագիտական այնպիսի աշխատանքը, որ գոնե մինիմում հավասարազոր կլինի պետական մարմինների փորձագիտական աշխատանքին, եթե ոչ ավելի։ Եթե մենք ուզում ենք, որ մեր հետ հաշվի նստեն, մենք պետք է այդ որակյալ փորձագիտական աշխատանքը ունենանք։ Այստեղ մի բան ասեմ, ընդհանրապես մենք կազմակերպություններին չենք ասելու դու գնացեք եւ խոսեք, այսինքն մենք 4 ուղություններով օգնելու ենք կազմակերպությունները, կոալիցիաները իրենք կորոշեն հանրային վերահսկողությունը իրականացնեն, արդյունքները ներկայացնեն, քննադատեն, խնդիրներ վերհանեն կարևոր հանրության համար, մշակեն հանրային քաղաքականություններ, դա տան ու չգնան երկխոսության, թե շարունակեն երկխոսությունը մինչև դրանց վերջնական արդյունքների հասնելը։ Այդ ամեն կազմակերպություն ու կոալիցիա իրենք կորոշեն արդեն, մեր խնդիրը լինելու է այդ հմտությունները տալը։ Խնդիրներ կան հատկապես էլեկտրոնային համակարգերի ներդրման, մասնավորապես այսօր միջազգային իրավական չափանիշները, այդ թվում Արդյունքների Եվրոպական դատարանը կարևորում են իրապահ մասնավորապես նախաքնությունը իրականացնող մարմիններում էլեկտրոնային համակարգերի ներդրումը, հատկապես քնչական գործողությունների իրականացման ժամանակ ոստիկանության տարբեր մարմիններ, երբ որ քնչական մարմինը, հա, երբ որ անձմուտք է գործում, այդ պայծ սկսած իր նկատմամբ էլեկտրոնային հսկողության իրականացումը կապված Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածով խոշտանգումների դաշնամարտական արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կանխման տեսանկյունից, որը էական նշանակություն ունի, ու օրինակ գործող իրավակարգողների պայմաններում, երբ որ մենք ներդնենք այդպիսի մեխանիզմ, որը հնարավորություն կտա էլեկտրոնային եղանակով վերահսկել, այդ թվում նաև էլեկտրոնային համակարգը ներդնել քնչական գործողությունների կատարման ժամանակ, էականորեն կբարելավի
անձի միջազգային եվրոպական կոնվենցիայով երաշխավորված իրավունքների արդյունավետ իրականացումը, այդ թվում նաև արդյունավետ քննության ապահովումը, որը էլի եվրոպական կոնվենցիայով եւ եվրոպական դատարանի կողմից նախադեպային իրական դիրքորոշումներով երաշխավորված հիմնարար իրավունքներից մեկն է հանդիսանում։ Արդարդատության ոլորտից որպես հանրությանը ծառայություն մատուցող ոլորտում խնդիր ու կոռուպցիոն լուրջ խնդիրներ ունեցող ոլորտ, կառանձնացնեմ քրեակատարողական հիմնարկները, շատ լուրջ հիմնահարցեր կան այս ոլորտում, հա, կոռուպցիոն ռիսկեր, գրեթե բոլոր ծառայությունները, այսպես ասած, վճարովի ծառայություններ են այնտեղ համարվում, այդ խնդիրները կառանձնացնեի, քրեական ենթամշակույթի խնդիրները կառանձնացնեի, որ քրեական ենթամշակույթի հետևանքով որոշակի բռնության տեսակներ կարելի է, հա, առանձնացնել, թե ելնելով այդ քրեական ենթամշակույթի որոշակի արժեհամակարգից, ինչ տիպի բռնությունն է ավելի տարածված քրեակատարողական հիմնարկներում, ու հիմա մենք կոնկրետ հետազոտություն ենք իրականացնում, թե քրեական ենթամշակույթը ինչ ազդեցություն ունի բանտային կյանքի վրա, ինչ խնդիրներ է առաջացնում ու ինչ կոռուպցիոն ռիսկեր կան, որոնք ելնում են քրեակատարողական ոլորտում հենց այդ ենթամշակույթի առկայությունից ու անկախ դրա գոյությունից, ինչ կոռուպցիոն ռիսկեր կան, որոնք դեռ կշարունակեն մնալ, հա, այդ ոլորտում։ Դա երևի կառանձնացնեմ, եթե ավելի կոնկրետ հետաքրքրում է ինչ խնդիր։ Վերջերս մի դատապարտյալ մահացավ, ով հայտնի էր նրանով, որ դատական նիստերի ժամանակ նամակ էր շպրտել լրագրողի դեպի լրագրողներ ու շատ բաներ էին բացահայտվել այդ նամակներում, այդ թվում քրեակատարական հիմնարկներում առկա խնդիրները։ Հիմա այդ մասին շատ է խոսում, բայց արդյոք քրեակատարական հիմնարկների աշխատակիցների ու ղեկավար կազմի կողմից համապատասխան վերաբերմունք կա ինչ-որ բան փոխելու ցանկություն միտում տեսնում եք։ Միտման մասին չեմ կարող այս պահին ես գնահատական տալ, բայց կարող եմ կոնկրետ ասել, ինչ խնդիրներ կարող ենք վերհանել եւ դատապարտյալի նամակից, եւ հիմա այս հետազոտության արդյունքում վրանում ենք տարական շտապօգնություն կանչելու խնդիրը, որ վճարովի, այսինքն ցանկացած ծառայություն, որ դատապարտյալի իրավունք ունի ստանալ առանց որևէ լրացուցիչ վճարի, այնտեղ համարվում է վճարովի ծառայություն, նույն հեռախոսների խնդիրը, որ մենք գիտենք ամենամեծ կոռուպցիոն ռիսկեր առաջացնող խնդիրն է, հա, այսինքն կարող են միանգամից խուզարկություն անել, վերցնել հեռախոսները, հետո համապատասխան գումարի դիմաց նորից ետ վերադարձնել դատապարտյալներին։ Ամեն ինչ շատ մեծ գումարների մասին է, հա, այստեղ խոսքը, ու նույն ձեր նշած դատապարտյալ այդ խնդիրները, որ բարձրացնում են, դրանք ուղղակի մի քանի խնդիրներ են, բայց այդ ամբողջ համակարգը կոռումպացված համակարգ է, որը պետք է հատիկ-հատիկ հանել այդ խնդիրները, ու միջև այդ խնդիրների լուծում առաջարկելը մենք նախ պետք է ընդունենք, որ գոյություն ունի քրեական ենթամշակույթ, որ գոյություն ունեն նմանատիպ կոռուպցիոն ռիսկեր այդ համակարգում, որ գոյություն ունի բռնություն, նույն բռնաբարության խնդիրները քրեական ենթամշակույթում, որի մասին ոչ մեկ այսօր չի խոսում, որովհետև դա տաբու թեմա է, հա, այդ ոլորտում համարվում։ Մենք միջև չընդունենք, որ այս խնդիրները կան կոնկրետ քրեական ենթամշակույթի, միջև պետությունը չընդունի, որ կա, համապատասխան քայլեր չի կարող ձեռնարկել, թե դու չես ընդունում, որ ինչ-որ բան գոյություն ունի, դու դրա դեմ չես պայքարում։ Դրա համար ամենակարևոր խնդիրը այս պահին մեր առաջ դնում ենք, որ այդ ենթամշակույթի գոյության ու դրա հետևանքով առաջացած խնդիրները պետությունը ընդունի համապատասխան քաղաքականություն մշակի դա հաղթահարելու ուղղությամբ։ Քրեական հիմնարկների փակ լինելու հանգամանք արդյոք ձեզ չխանգարում, որտեղ մենք գիտենք, որ այդ դա այն ինստիտուտներն են, որոնք մաքսիմալ փակ են։ Այդ առումով կարող եմ նշել, որ հիմա գոյություն ունի նախարարությունից հասարակական դիտորդական խումբը, որտեղ հասարակական կազմակերպությունները բաց են անդամակցության համար, եթե համապատասխան կանոնադրությունը թույլ է տալիս, գոյություն ունի մարդու իրավունքների պաշտպանին կից համապատասխան այդ հանրային խումբը, որը նույնպես հասարակական կազմակերպությունները կարող են փորձագետների մակարդակով ներգրավել, սա որոշակի չափով հնարավորություն տալիս է ներսից ծանոթանալ խնդիրներին, հա, քրեակատարողական հիմնարկի ներսի, բայց հա, շատ բարդացնում է խնդիրը քրեակատարողական հիմնարկների փակ լինելը, ու նաև դե գիտենք, հա, այդ նույն քրեական ենթամշակույթը թույլ չի տալիս, որպեսզի անձինք խոսեն այդ մասին։ Եթե դու դրսից ուղակի անձես, որ փորձում ա հետազոտի նույն քրեական ենթամշակույթը, թե ինչ բռնություններ կարող են դրա արդյունքում լինել, ուղակի հատուկ ենտ անձինք, որ կխոսեն այդ մասին ու կասեն, հա, այսպիսի բան է եղել, անգամ հիվանդանոցներում շատ կխուսափեն այդ բռնության հետևանքների մասին խոսել, թե ինչի արդյունքում այդ ամեն ինչ եղել, հա, քրեակատարողական հիմնարկների փակ լինելը լուրջ խնդիր է այդ ոլորտի խնդիրները բացահայտելու համար։ Կարծում եմ, որ կառավարության հետ երկխոսությունը եւ հանրային վերահսկողությունը հիմա
այն կարևոր հարցերն են, որոնք և կառավարության ուշադրության ներքո են, և ինչպես նաև ներքևից հասարակական կազմակերպությունները իրենք էլ հասկանում են, որ առանց ակտիվ միջամտության հնարավոր չի երկրում փոխել այն կոռուպցիոն ռիսկերը, որոնք արկային և տարեստարի լուծում չեն ստանում։ Այս առումով կարծում եմ, որ մեծ է հակակոռուպցիոն կոալիցիայի դերը, ինչպես նաև կառավարությունը իր կողմից էլ որոշակի քայլեր անում և կոալիցիան ընդգրկելու և առանցին ՀԿ-ների ներկայացուցիչներին ընդգրկելու կառավարության վերահսկողության և մոնիտորինգի բնագավառում։ Իհարկե ցանկալի կլներ, որ ստեղծվեր անկախ մարմին, հակակոռուպցիոն անկախ մարմին, և դա ես կարծում եմ հաջողության գրավականը պետք է լինի, կլինի, եթե այդ մշակման փուլում գտնվող գաղափարը իրագործվի։ Եվ այդ հակակոռուպցիոն անկախ մարմնում արդեն ՀԿ-ների դերը ավելի կբարձրանա։ Իսկ ինչ խնդիրներ կառանձնացնենք, որ այսօր արկվա է կոռուպցիայի բնագավառում։ Կոռուպցիա։ Մենք գիտենք, որ կան հիմնական 4 ոլորտներ, որտեղ հենց ինքը կառավարությունն է առանձնացրել, որ ամենակոռումպացված ոլորտներն են։ Կարծում եմ այսօրվա դրությամբ ամենա հիմնական խնդիրները կոռուպցիայի և կոռուպցիոն ռիսկերի վերացումն է, հատկապես կրթության ոլորտում, որովհետև մենք պետք է սկսենք ամենավաղ տարիքից պատանիների և երիտասարդության մեջ ներարկել այդ անհանդուրժողականությունը կոռուպցիայի հանդեպ, և դա ամենակարևոր խնդիրներից մեկն է մեզ համարում, ինքս էլ կրթության մասնակետ, կրթության ոլորտի ՀԿ-ի ղեկավար, կարծում եմ սա ամենամեծ խնդիրն է։ Իհարկե խնդիրներ կան, շատ լուրջ խնդիրներ կան նաև առողջապահության բնագավառում, որը կապված է նաև սոցիալական ոլորտի հետ, մարդկանց այդ հանձնաժողովները, որոնք թոշակավորում են, մարդկանց կարգերն են որոշում հաշմանդամության, այստեղ լուրջ կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Արդարադատության ոլորտն էլ ունի իր խնդիրները։ Առողջապահության բնագավառից խոսեցիք, հանրության շրջանում դժգոհություններ կան, ու նաև կարծիք կա, որ բժշկական հաստատություններում կոռուպցիան ինքը տարածված երևույթ է, սկսված սովորական հյուրասիրությունից վերջացած ավելի լուրջ գումարների մասին է խոսքը գնում, ու նաև կոռուպցիոն ռիսկեր կան հենց բժիշկների, բուժաշխատողների ընդունելության համակարգում։ Այդ դուք այս խնդիրը նկատել եք։ Իհարկե նկատել եմ, և ասեմ, որ մեր համալսարանի ուսանողներն էլ պետական, Երևան պետական համալսարանի ուսանողներն էլ անցկացրել անկախ սոցիոլոգիական հետազոտություններ, և հետազոտությունների արդյունքներն էլ դա են վկայում, որ այո, կան կոռուպցիոն ռիսկեր, մի քանի պատճառներ կա դրա։ Բայց ինչ բնույթի կոռուպցիոն ռիսկեր են առանձնացրել։ Կոռուպցիոն ռիսկերը հիմնականում հանդես են գալիս պետպատվերի տալ չտալու հարցերը, որտեղ դա չգիտես ինչ ձևով է որոշում, շատ հաճախ ինչ-որ մի քանի մարդու քմաճուկով կամ ինչ-որ զանգով կամ ծանոթությամբ։ Կոռուպցիոն ռիսկեր կան դեղերի շրջանառության բնագավառում, շատ-շատ մեծ կոռուպցիոն ռիսկեր կան, այստեղ պետք է շատ կարևոր, շատ հստակ կանոնակարգում մտցվի, և իհարկե հիվանդանոցներում կան նաև կոռուպցիոն ռիսկեր, դե իհարկե բնարության կողմից և համապատասխան վճար տալը, և ինչ-որ բժշկին շնորհակալություն հայտնելու այդ ավանդույթը, որ ցավոք սրտի դեռ մնացել է։ Եթե համեմատենք մասնավոր և պետական կլինիկաները, կտեսնենք, որ իհարկե մասնավորում բարձր է վճարը, բայց
գրեթե ինչ որ տեղ բացակայում են այդ կոռուպցիոն ռիսկերը, որտեղ այնտեղ հստակ հսկողություն կա, վերահսկողություն կա եւ փաստորեն նաեւ հետաքրքրություն կա, որպեսզի բարձր պահեն այդ տվյալ կլինիկայի համբավը։ Այս ամենը պետք է ի նկատի առնվի եւ առողջապահության բնագավառում կոռուպցիոն ռիսկերի կանխարգելման հիմնական խնդիրը եւ ես կարծում եմ դա մտցնելն է ազգաբնակչության շրջանում ապահովագրության համակարգի կիրառումը։ Առողջապահության ապահովագրության մասին առողջության ապահովագրության համակարգի կիրառումը։